Հիմա եթե ես չեմ խոսում, ես կարամ այսենց սիրուն ակուրատում, խաշվեմ կողքի, բոլոր ծնողներին հատատ միկրավոնը մոտեստեմ, ասեն հարգելի ծնողներ, ձեր պահանջը, ու ես սաղի պահանջներ գիտեմ, Սաղինը, Ալեն Սիմոնյանը ներկայանա հենց հիմա ստե պատասխան տալու իր խոսքերի համար, ինքը հայտարարումա, որ մենք գերի չունենք, մենք գերի չկա, այս ինքը ոնշ չկա, ուր է իմ երեխ է, ումը, ու ասմ է իմ համար էր գերի չկա, իմ երեխ են, ուր է, թաղե, լա իմ երեխուն, իմ երեխուն դրել, լա հողը, բա ոնց ասմ չկա, ապե Ալեն Սիմոնյանը որ չեկավ գագո, լավ չիրնելու խոսք եմ տալի, բեսամփ վատալնելու, Ապեր, մեր պահանջ ինչա, ծնողներ եք, սաղն եք, ոչ թե ես իրանց խոսացնում եմ, Ալեն Սիմոնյանը գա, պարտադիր տա իրանց հասացի համար, արի, հերթով, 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 ոնց խոսացել է այսօր, Ալեն Սիմոնյանը պտի գա, այսօր գերիների համար, որ նա խոսաց, որ գերի չկա իր համար, ուր է իմ երեխեն, ուր անհետ կորածի ծնող եմ ես, հա, իրանց համար, ես անհետ կորածի ծնող եմ, իմ երեխեն ուրա, Ալեն Սիմոնյանը պիտի գա պատասխան տա այս սաղ ծնողներին, հանձինս ինձ պիտի պատասխան տա, ես իմ տեղն եմ ասում, ու սաղ ծնողների պահանջը մեկա, պիտի գա պատասխան տա, վսյո, ապե հասկանում եք նշանական խոսքերը իրա մեկնաբան ենք, էլի հատարհա, ինչ է նշանակում իմ համար գերի չկա, այսինքն ոնց հասկանանք այս արտահայտությունը, այդ չէ, մի ոպե, այն որ իրանք կրուտիտի վարպետն են, դե դրանում ես հազար անգամ ասել եմ, շեշտել եմ, կրուտիտի պահո, մենք, ուր ես իրանց հասնենք, իրանք առաջի տեղն են, ընգեր, չեմպյոն, մոնտաժված, թողասի, ես ասել եմ ես բարերը, բայց, ստեղ, գալիսա, այլ հարց, ծավները տանեմ, մի քիչ էտի, ես օր, ես քանի օրա, տենում եք ինչ ա կատարվում, համասերամոլ են ամեն են պախաբնի վիդյոների մեջ, որ նկարվում ա, այդ տեսակի կենթանին, Հոման բաղդացարյան անուն ազգանունով, այդ մարդը կարում ա, վիդյո եթերանի, ու, նայք լինչ ասում, աղպեր, ասում ա, հայրին 15 թվի ցեղասպանությունը հայրն են արել, ապեր միատ հելա հասկանում եք, ինքը ժղթում է հայոս ցեղասպանությունը, եթե այսօր մարդիկ կարում են 106 տարի, 100 պլուս չեն, 106 տարի են, 106 տարի հետո հայը ժղթի ցեղասպանությունը, հեսա վաղն է, հեսա վաղն է, կժղթեն նաև ես, չնայած ինքը իր եթերի մեջ նաև ասեց, հայ զինվորների 40%-ին սպանել են Ղարաբաղի սպաները, ինչ ա ուզում դրանով ասի, այսինքն ադրբեջանցին չի սպանել, հա որ հայի ձեռով են, հայի դավաճանությամբ են մեր տղեկը զոհվել, դրանում կասկած չկա, մեծ մասը, ես կարամ ասեմ, մեծ մասը մեր երեխեքը, որ զոհվել են, հայի դավաճանների երեսից են զոհվել, բայց չի նշանակում, որ դու պետք է կայնես, ու շատ լավ գիտենք Ռոման Բաղդասարյանը ում համար աշխատում, ում փողերից ասնվում, ոնց ասնվում, ու ինչ գործողություններ ա կատարում, այդ որ սուտի ձետ մետ, մեջ դպրոց եմ, պետի թողսախ ծնողները, ինքը տենց սուտի օգնություն վերցնում ա, մտնում ա զովասների ընտանիքներ, ունդե սկսեմ ա քարոզել, որ հրա Նիկոլը գիտեք ով ա, Նիկոլը աստված է, ամպերոցի չելա մեզի փրգիջ, փրգիջ ա ամենայն հայոց, չէ եղբայր, ովիչ ասում ապում դրամա Սիմոնյանի միջև զուգահեռներ տանելու, բախի չէ որ, բայ այնի որ պտի ասի, ախրեսի առաջի դեր կներես, բան ասը տղեկ ջան,